Եթերում ազատ լուրերն է, տաղավարում Այդա Կիրակոսյանն է, բարև ձեզ։ Լուսադեմին Ռուսաստանի զինված ուժերը ռազմական գործողություններ են սկսել Ուկրաինայի տարածքում լրատվամիջոցների հաղորդմամբ ռուսական զինուժը հարվածներ է հասցնում ուկրաինական մի քանի քաղաքների։ Պայթյուններ են որոտացել նաև մայրաքաղաք Կիևի մոտակայքում։ Պաշտոնական Մոսկվան հայտարարել է, որ Ռուսաստանի զինված ուժերը խոցում են բացառապես ուկրաինական ռազմական օբյեկտները և խաղաղ բնակչությանը ոչինչ չի սպառնում։ Փետրվարի 24-ի գիշերը ռուսական զինուժը ներխուժել է Ուկրաինա, մինչ այդ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որի պատասխան ինքնահռչակ հանրապետությունների ղեկավարների կոչին որոշել է հատուկ ռազմական գործողություն իրականացնել։ Դոնբասի ժողովրդական հանրապետությունները օգնության խնդրանքով դիմել են Ռուսաստանին։ Այս կապակցությամբ ես որոշել եմ հատուկ ռազմական գործողություն անցկացնել։ Դրա նպատակն է պաշտպանել մարդկանց, որոնք 8 տարի Կիևի ռեժիմի կողմից ենթարկվել են բռնությունների, ցեղասպանության, և դրա համար էլ մենք կձգտենք ապա ռազմականացնել և ապա ազգայնացնել Ուկրաինան։ Նաև պատասխանատվության ենթարկել նրանց, ովքեր բազմաթիվ արյունալի հանցագործություններ են կատարել խաղաղ բնակչության դեմ, այդ թվում և Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների։ Ռուսական զինուժի ներխուժումից հետո ուկրաինական լրատվամիջոցները հայտնեցին, որ պայթյուններ են տեղի ունենում ուկրաինական մի քանի քաղաքներում, այդ թվում և մայրաքաղաք Կիևի մոտակայքում։ Լրատվամիջոցները նշում էին նաև, որ հզոր հրետակոծություն է սկսվել Դոնբասում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը միևնույն ժամանակ տեղեկություն տարածեց, որ զինված ուժերը հրետանային կամ օդային հարվածներ չեն հասցնում Ուկրաինայի քաղաքներին։ Ռազմական ենթակառուցվածքները խոցվում են գերճշգրիտ զենքերով։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից նաև հավաստիացրել են, որ քաղաքացիական բնակչությանը ոչինչ չի սպառնում։ Հակամարտող կողմերը սկսել են նաև հակասական լուրեր տարածել։ Ուկրաինական կողմը տեղեկություններ է տարածել ռուսական մի քանի ռազմական օդանավերի խոցման մասին, մինչդեռ Մոսկվան հերքում է այդ լուրերը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ռազմական դրություն է հայտարարել երկրի ամբողջ տարածքում։ Նա նաև տեղեկացրել է, որ արդեն խոսել է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի հետ, և ամերիկյան կողմն արդեն միջազգային օգնություն է նախապատրաստում Ուկրաինայի համար։ Ուկրաինայի շուրջ իրավիճակի սրման կապակցությամբ Ռուսաստանի հարավում ժամանակավորապես դադարեցվել է 12 օդանավակայանի աշխատանքները։ Միևնույն ժամանակ չեղարկվել է ավելի քան 70 չվերթ մոսկովյան օդանավակայաններից դեպի երկրի հարավ։ Միաժամանակ հայտարարություն է տարածել նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը։ Միացյալ Նահանգների նախագահը նշել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ընտրել է կանխամտածված պատերազմը, որը կհանգեցնի մարդկային ողբերգական կորուստների ու զրկանքների։ Հեռախոսազրույց են ունեցել նաև Ռուսաստանի և Թուրքիայի նախագահները։ Իսկ Ուկրաինայում Հայաստանի դեսպանությունը հայտարարություն է տարածել, նշելով, որ ամբողջ կազմով աշխատում է և մշտական կապի մեջ է գտնվում Ուկրաինայում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ։ Մկրտիչ Իսրայելյան, Free News, ազատ լուրեր։ Ինչ իրավիճակ է այս պահին Ուկրաինայում, ինչպիսի տրամադրություն է տիրում բնակչության շրջանում, այս ու այլ հարցերի մասին կզրուցենք Ուկրաինա հայ քաղաքական վերլուծաբան Մարաթ Հակոբյանի հետ, ով բնակվում է Կիևում։ Free News-ն արդեն կապ է հաստատել նրա հետ, լսենք։ Պարոն Հակոբյան, ուզում ենք իմանալ, թե ներկա պահին ինչ իրավիճակ է Լուգանսկի ու Դոնեցկի մարզերում։ Ռուսական ռազմական ուժերը մոտավորապես որ հատվածներում են գտնվում, և նկատենք, որ լուրեր են շրջանառում, որ Խարկով ու Մարիոպոլ քաղաքները արդեն գտնվում են ռուսական ուժերի վերահսկողության ներքո։ Համապատասխանում է արդյոք այս տեղեկությունը իրականությանը։ Նման տեղեկություն մենք չունենք, գիտենք, որ Խարկովի ու Չերնիգովի մարզերում երկու ուղությամբ 5-5 կիլոմետրի չափ առաջ են եկել, եթե խոսքը գնում է հարձակող կողմի առաջ խոսման մասին, ոչ մի քաղաքի կամ ասենք այլ բնակավայրի անկման մասին լուր չկա այս պահին հաստատված։ Իսկ ինչ տրամադրություն է տիրում Կիևում ու Ուկրաինայի արևմտյան հատվածներում, արդյոք կա խուճա բնակչության շրջանում, այդ թվում նաև հայերի, Դոնեցկում, Լուգանսկում ապրող հայերը մնացել են տեղում, թե տեղափոխվել են այլ շրջաններ, եթե այո, ապա ուր։ Մենք սկսենք երկրորդ մասից, Դոնեցկի, Լուգանսկի, որը որ գտնվում է ոչ Ուկրաինայի վերահսկողության տակ, այս պահին տեղեկությունները շատ չեն, պատկերացնում եք, չէ, մարդկանց կարգավիճակը, երբ որ հարձակվող կողմը ցանկացած պահին մարդկանց տեղափոխումներ էր կատարվում, կարծես թե իրենք պատանդի կարգավիճակում են գտնվում Ռուսաստանի ձեռքում։ Ինչ վերաբերում է Ուկրաինայի
այ համայնքին Կիևի իշխանության ներքո, ասեմ, որ Ուկրաինայի հայերը ապրում են գրեթե բոլոր բնակավայրերում, չկա, ասենք, մերձավոր առավելքի պես ինչ-որ գաղթ օջախներ, որ զուտ հայկական բնակավայրեր լինեն, բոլորը օգտվում են պետության ստեղծած անվտանգության պարագաներից, այս պահին, ասենք, ովքեր որ առավոտյան ինչ-որ անհանգստություն են ունեցել, սա վերաբերում է բոլորին, ոչ թե հայերին, ասենք, քաղաքից դուրս են եկել, դա վերաբերում է ոչ թե մենակ Կիևից, այլ այն քաղաքներին, որտեղ որ հարվածներ հասցրել են, ինչպես գիտեք, մի շարք մարզկետրոնների նկատմամբ ռմբակոծությունները իրականացվել առավոտյան Լուսադեմին, ավելի ճիշտ։ Ռուսական կողմը հայտարարում է, որ չի թիրախավորում խաղաղբնակցությանը և հարվածներ է հասցնում միայն ռազմական օբյեկտներին, այդ թվում զենք զինամթերքի պայստարաններին, համապատասխանում են արդյոք իրականության այս հավաստիացումները։ Ճիշտ ասած, ժպիտ առաջացնում նման ռոպագանդան, որովհետև ես սոցիալական ցանցում իմեջում կիսվեցի իրանց արկերի նկարներով, որը որ Կիևի կենտրոնին մերց թաղամասերի, բնակելի թաղամասերում էր, որտեղ ապրում է իմ որդու ընտանիքը, դա իրենցից մի քանի 100 մետրի վրա էր այդ արկերը։ Այնպես որ խոսել, թե չի ռմբակոծվում բնակավայրերը, դա չի գիտեմ, դա աբսուրդ է։ Ինչ է կարծում, որն է Ռուսաստանի վերջնանպատակը, նրանք ցանկանում են իրենց վերահսկողության տակ վերցնել միայն Դոնեցկի ու Լուգանսկի մարզերը, թե կարող են անցնել այդ սահմանը և շարժվել դեպի Ուկրաինայի արևմուտք։ Ճիշտ ասած, դժվար է կռահել, ինչ նպատակներ ունեն, Ուկրաինան ոչ մի առիթ չի տվել իր վրա հարձակվելու, Ուկրաինան միշտ եղել է կոնստրուկտիվ իրավական դաշտում, վարել է բանակցություններ, ես ռուսական կողմը չգիտես ինչու որոշել է անցնի հարձակման, դա ճիշտ ասած երևի դժվար է գտնել այս պահին մարդ, որ կարող է կանխատեսի, ասենք, ինչ նպատակներ ունեն և ուր են ուզում հասնել և ինչի համար։ Իսկ ինչ եք կարծում, արևմուտքը կմասնակցի ռազմական գործողություններին, թե կբավարարվի միայն անատամ հայտարարություններով, որոնցով աչքի ընկավ նաև Արցախյան 44-օրյա պատերազմի ժամանակ, նույն կերպ կվարվի հիմա, չնայած այն հանգամանքին, որ Ուկրաինային համարում էր դաշնակիցը ի տարբերություն Հայաստանի։ Ուկրաինան ունի Եվրասոցիացման պայմանագիր, Ուկրաինան ունի Բուդապեշտյան մեմորանդում, որով, որ ասենք, որոնց հիման վրա կնքված են բազմատեսակ պայմանագրեր, ըստ այդ պայմանագրերի իրավական հիմքի վրա արևմուտքի իր ուշադրակությունը Ուկրաինային տրամադրվա, քանի որ ռազմական պայմանագրեր, ռազմական օգնության մասին այս պահին չունենք, դրա մասին երևի թե խոսել է հիմա ավելորդը, բայց ասենք ռազմատեխնիկական զինամթերքի ֆինանսական օգնության, ասենք, նման ոլորտներում օգնություն կա ու զգացվում է։ Կա նաև մենք շեշտակի սանկցիաները Ռուսաստանի հանդեպ, հուսանք այդ ամենը կբերի Ռուսաստանի ղեկավարությունը իրական դաշտ։ Նշենք, որ ուկրաինական կողմը հայտնում է զոհերի մասին Օդեսայի մարզի Պոդոլսկ քաղաքում ռմբակոծության հետևանքով կա 6 զոհ, 7 վիրավոր, 19 անհետ կորած։ Իսկ Դոնեցկի մարզի Մարիուպոլ քաղաքում հրետակոծության հետևանքով կա 1 զոհ, 2 վիրավոր։ Ուկրաինայի պաշտպանության նախարար Ալեքսեյ Ռեզնիկովն էլ դիմել է ուկրաինացիներին կոչանելով պահպանել հանգստություն։ Նա տեղեկացրել է, որ հակառակորդի կողմից կրակ է բացվել Ուկրաինայի արևելյան հատվածի ուղությամբ, թիրախավորված են կարևոր նշանակության օբյեկտներն ու ենթակառուցվածքները։ Ուկրաինայի բանակը իրականացնում է պաշտպանություն և տալիս է հակահարված ռուսական ուժերին, մեր զինուժն անում է ամեն ինչ պաշտպանելու ձեզ, ասել է նախարարը։ Նա հայտնել է, որ իրավիճակը վերահսկվում է և ընդգծել, որ բանակին անհրաժեշտ է ժողովրդի աջակցությունը։ Հավելենք, որ Ուկրաինան արդեն խզել է դիվանագիտական հարաբերությունները Ռուսաստանի հետ, սրանի պատասխան Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ-ն քիչ առաջ հայտարարել է, որ տեղի ունեցողը Զելենսկու ռուսաֆոբ քաղաքականության տրամաբանական ավարտն է, ոչ թե Ռուսաստանի ընտրությունը։
Քիչ առաջ Վլադիմիր Զելենսկին գերագույն ռադա է ներկայացրել համընդհանուր մոբիլիզացիայի մասին օրինագիծ, իսկ ուկրաինական լրատվամիջոցներում արդեն տարածվել են տեսանյութեր Դոնեցկում սկսված զորահավաքի մասին։ Այն ընթացքում, երբ Ռուսաստանը քայլ առ քայլ իրականացնում է իր պլանները, այդ նույն ժամանակ արևմտյան երկրներն ու կառույցները հանդես են գալիս նույնաբովանդակ ոչինչ չասող հայտարարություններով։ Հերթականը հնչեցրել է Յենս Ստոլտենբերգը, կոչանելով ՌԴ-ին անհապաղ դադարեցնելու ռազմական գործողությունները և հարգելու Ուկրաինայի ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը։ ՆԱՏՕ-ի դաշնակիցները կհանդիպեն քննարկելու Ռուսաստանի ագրեսիվ գործողությունների հետևանքները։ Մենք աջակցում ենք Ուկրաինայի ժողովրդին այս սարսափելի պահին։ ՆԱՏՕ-ն կանի հնարավոր ամեն բան պաշտպանելու բոլոր դաշնակիցներին, նշել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ևս դատապարտել է Ուկրաինայում Ռուսաստանի ռազմական գործողությունը և կոչ է արել դադարեցնել այն։ Ուկրաինան կոչ է արել Թուրքիային աջակցել Կիևին այս բարդ ժամանակահատվածում։ Ռուսաստանի Դաշնությունը պատերազմ է սկսել Ուկրաինայի դեմ, ռմբակոծվում են խաղաղ ուկրաինական քաղաքները։ Կոչ են կանում մեր ռազմավարական դաշնակից Թուրքիային ու բարեկամ թուրք ժողովրդին աջակցել մեզ այս դժվարին ժամանակներում, ասված է Թուրքիայում Ուկրաինայի դեսպանության հայտարարության մեջ։ Նշենք, որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանն ու ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինն արդեն հեռախոսազրույց են ունեցել։ Հիշեցնենք, որ նրանց միջև հեռախոսազրույց տեղի ունեցել նաև 3։ Քիչ առաջ հայտնի դարձավ, որ Էրդողանը Ուկրաինայի հետ կապված իրավիճակի պատճառով անվտանգության խորհրդի հրատապ նիստ է հրավիրել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային այցով ժամանել է Ղազախստանի Հանրապետություն։ Նուրսուլթանի միջազգային օդանավակայանում վարչապետին դիմավորել է Ղազախստանի փոխվարչապետ, առևտրի և ինտեգրման նախարար Երմեկ Կիզատովը։ Վարչապետը մայրաքաղաք Նուրսուլթանում կմասնակցի Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստին։ Փետրվարի 24-ին տեղի է ունենալու խորհրդի նեղ կազմով, իսկ փետրվարի 25-ին ընդլայնված կազմով նիստը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը շարունակելով սահմանային իրադրության վերաբերյալ պարբերական ապատեղակատվությունների իր գործելավոճը հայտարարում է, թե փետրվարի 23-ի երեկոյան Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի հարավ-արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական մարտական դիրքերի ուղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը ադրբեջանական կողմին ևս մեկ անգամ կոչ է անում զերծ մնալ սահմանային իրադրության վերաբերյալ ակնհայտ կեղծ տեղեկություններ տարածելուց։ Պաշտպանական գերատեսչությունը նաև հայտնում է, որ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է և գտնվում է Հայաստանի զինված ուժերի լիարժեք վերահսկողության ներքո։ Ի դեպ, Հայաստանի պաշտպանության նախարարի գլխավորած պատվիրակությունը մեկնել է Ռուսաստանի Դաշնություն, այցի ընթացքում նախատեսված են հանդիպումներ Ռուսաստանի պաշտպանության նախարար, բանակի գեներալ Սերգեյ Շոյգուի և այլ բարձրաստիճան պաշտոնատար անձանց հետ։ Իսկ այժմ ներկայացնենք կորոնատվյալները Հայաստանում։ Հայաստանում փետրվարի 24-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 418,220 դեպք, որից 396,670-ը առողջացած, 8,392-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 11,557 բուժառու, մեկ օրում կատարվել է 4,467 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 764 նոր դեպք, առողջացել է 970 քաղաքացի, արձանագրվել է մահվան 14 դեպք, թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 2,879,685-ի։ Այժմ ծանոթացեք նաև եղանակի տեսությանը, իսկ մենք կհանդիպենք առայժմ։